Դերասան հաղորդավար Արման Մարգարյան իր հարցազրույցներում միշտ նշում է, որ եթե ինքը դերասան չդառնար, անպայման երգիչ կդառնար։ Նույնիսկ ընկերներով ռոք խումբ էին ստեղծել, իսկ երգի հանդեպ սերը հորից է ժառանգել, քանի որ Արմանի հայրը նկարիչ և ռոք երաժիշտ է։ Բայց բախտը նրան տարավ այլ ճանապարհով, հետո նաև հանրային հեռուստաընկերություն։ Արմանի մայրիկը տաղանդավոր դերասանուհի Նեյրա Շահինյանն է, ով Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Էվելինա Շահինյանի դուստրն է։ Նեյրան իր գեղեցկությունը մորից է ժառանգել և իր հարցազրույցներում մշտապես նշում է, որ մայրը Էվելինա Շահինյանը երբեք որևէ կոսմետիկ միջամտության չի դիմել, պարզապես իրենք ուրախ են ապրում, երախտապարտ են ամեն օրվա համար, դա էլ գեղեցկության գաղտնիքն է։ Արմանը նրանց շնորհիվ ճանաչել է թատրոնը, միշտ երազել է այնտեղ հայտնվել, ուստի մասնագիտության ընտրության հարցում մեծ դեր է խաղացել տաղանդավոր մայրն ու տատիկը։ Արմանի եղբայրը դիջեյ է և արտաքնապես նման է Արմանին։ Դերասանը ունի որդի 14-ամյա Անրի Մարգարյանը, ով կարծես էլի պապիկի ճառանգած հետաքրքրություն ունի ռոք երաժշտության հանդեպ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։